Երկրի հարցն է եթերում, ենք այսօր հյուրընկալել ենք Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր, առողջապահության նախկին նախարար Արմեն Մուրադյանին, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Պարոն Մուրադյան, ես ուշադրություն դարձեցի, որ երեք այն քննարկման ընթացքում, որը նախաձեռնել էր ձեր համալսարանի մասնագետների մի խումբ, դուք մասնավորապես այսպիսի մի ռեպլիկ արեցիք, որ բաց տարածքում դիմակ կրելու որոշումը արդարացված չէ, բայց որպես քաղաքացի ես կենթարկվեմ։ Այնուամենայնիվ, եթե այդ որոշումը արդարացված չէ, ինչու մասնագիտական հանրությունը չի փորձում ձայնը հասցնել որոշում ներկայացնողներին, ինչ-որ կոմունիկացիայի խնդիր կա, թե ինչ-որ այլ պատճառաբանություն է։ Նախ կարծում եմ, որ այդ որոշումը ճարահատյալ որոշում է եղել, և դիմակ կրելը այս պահին գրում է իր մեջ ավելի շատ փողոցում, բաց վայրերում խորհրդանշական կան պաշտպանիչ նշանակություն ունի, հաշվի առնելով, որ մեր քաղաքացիները տարբեր փակ վայրեր մտնելուց առաջ չեն հանելու այդ դիմակը պայուսակից և գրպանից հագնելու, այլ պետք է այդ դիմակը ունենան դեմքի վրա, որ ավելի անվտանգ է, քան նույն դիմակը մի քանի անգամ ծալել և օգտագործել։ Այնուամենայնիվ, իմ կարծիքը, որպես մասնագետ հայտնել եմ, ես մնում եմ իմ կարծիքին, ըստ իս բաց տարածքներում դիմակը նրա օգտակար գործակիցը նվազ է, բայց նաև հայտնեցի իմ դիրքորոշումը որպես քաղաքացի, որ ես կենթարկվեմ այդ որոշմանը։ Ինչ վերաբերում է մասնագետների խոսքին, արդյոք կոմունիկացիոն խնդիր կա թե չկա, նաև քննարկվեց նույն ձեռնոցների խնդիրը երեք, և տեսեք, այսօր արդեն կարծես թե փոփոխություն կա ձեռնոցների հարցում։ Կարծում եմ, որ մասնագետները այս պահին պետք է շատ անաչառ և անկաշկանդ, շատ հստակ ձևավորեն իրենց մոտեցումները, անկախ նրանից, թե ինչպիսի արձագանք կարող է դա ստանա, հաշվի առնելով պահի լրջությունը, մասնագիտական պատիվը և մասնագետների առհասարակ խոսքը այսօր պետք է լինի լսելի։ Իսկ որքանով են այնուամենայնիվ դրանք ընկալելի, էլի կրկնեմ, առողջապահության հաշվի առնելով ձեր հայտնի խնդիրը, որ ունեք առողջապահության նախարարի հետ, գուցե այդ առումով ինչ-որ նաև այդպիսի դիտարկում կա, էլի, որ համաճարակաբաների, բժիշկների մասնագիտական հանրության խոսքը այնքան էլ հաշվի չի առնվում։ Առաջի հերթին կարծում եմ, որ այս պահին բացարձակ որևիցե խնդիր չի կարող լինել վճռորոշ, և որ սա լոկ խոսքեր չլինեն, այլ գործողություններ, կարող եմ ասել, որ մեր մասնագետները վերջի մեկ շաբաթվա ընթացքում ակտիվորեն փորձում են իրենց կարծիքը ներկայացնեն, ավաղ կուզեի, որ դա լիներ շատ ավելի շուտ, չնայած բժշկական համասանը այս վերջի 3-4 ամիսների անգամ, կասեմ փետրվար ամսից, ձևավորելով օպերատիվ շտաբ կովիդի հետ կապված, հսկայական ճանապարհ անցավ, թե պաշարելով մեծ ուրեմն պարագաների պաշար ձևավորելով, թե վերապատրաստելով կադրեր, թե ընդունելով մեծ քանակությամբ հիվանդներ, որոնք այն հիվանդանոցներից են տեղափոխվում, որոնք որ փակվում են կովիդի հետ կապված, մասնավորապես Միքայելյան հիվանդանոցը շուրջ 145 դիալիզով հիվանդ կարողացավ երկու ամսվա մեջ ընդունել, և մինչև 31 մեքենա ամեն գիշեր մենք ընդունում ենք շտաբօգնության, որոնք որ Գրիգոր Լուսավորիչ էին գնում, մանկական մեր հիվանդանոցը ամբողջ ծավալով վերցեց իր վրա նաև ինֆեկցիոն հիվանդանոցից տեղափոխված երեխաների հարցը, մի շարք նման խնդիրներ։ Ես կարծում եմ, որ հարաբերությունների հարցը առհասարակ ինքը օրակարգի հարց չի կարող լինել, և որ այս հարցը իսպարփ հակեմ, կասեմ, որ ձեզ մարտի 25-ին խնդրել եմ իմ փաստաբանին, որ դատական հայցը, որը ես ներկայացրել եմ Արսեն Թորոսյանին, կասեցնեն հնարավորինս մինչև այս խնդիրը երկրում կլուծվի, որտև այս պահին ես կարծում եմ, դա չի կարող որևիցե կերպ խանգարել մեզ, մեր մասնագիտական պարտքը կատարել մեր ժողովրդի նկատմամբ։ Մի ճշտում էլ փոքրիկ կանցնենք ավելի ընդհանրական արդյունք, դուք որ ասացիք անհրաժեշտ պարագաներով ապահովելու հետ կապված, նաև դա թեստերին է վերաբերում, որովհետև մեր նախորդ հյուրերից մեկը ուղղակի հնդացս նկատեց, որ նաև անգամ մեզ են դժվար թեստեր դժվարությամբ ենթարկել, ձեր ոլորտի հետ էր կապված դրա համար։ Ես թեստինգին կուզենայի ընդհանրապես տեստավորման գործընթացին կուզենայի ավելի մանրակրկիտ մենք անդրադառնանք, որտեղ համոզված եմ, որ այսօր անկյունաքարային նշանակություն ունի այն պայքարի մեջ, որը պետք է այս պահից սկսած ևս կոնֆիգուրացիա ստանա,
եւ առանցքային նշանակություն ունի տեստավորումը այսօր։ Տեստավորումը առաջի հերթին բուժանձնակազմի, տեստավորումը բոլոր այն հիվանդների, որոնք որ ինվազիվ գործողության համար ընդունվելու են հիվանդանոցներ։ Տեստավորումը բուժանձնակազմի առաջնահերթությունը կտա այն հանգամանքի ձեռնելով, որ բուժանձնակազմը սա արտադրական հզորություն է, որ այսօր կենսունակության նշանակություն ունի։ Եվ որևիցե հարաբերություն, որևիցե հիվանդություն, հոգնածություն չի կարող արդարացնել մեր բացակայությունը այսօր մեր դիրքերից։ Այդ պատճառով տեստավորման գործընթացը անպայման պետք է լինի բուժանձնակազմից սկսած։ Կարծում եմ, որ ինչ վերաբերում է կոնկրետ ձեր համալսարանական կլինիկաներին եւ այլն, մենք արել ենք այն չափաբաժնով, որը որ մեզ հատկացրել են մեր գործընկերները առողջապահության նախարարությունից, դրա հետ մեկտեղ նաեւ կարողացել ենք ռապիդ տեստերով աշխատել, որոնց գիտեք, որ զգայունությունը օպերատիվ իր բնութագրերը ավելի նվազ են, քան ՊՇՌ-ն, եւ այդ առումով իհարկե ցանկալի կլներ, որ տեստավորման թվականակը եւ ուղղվածությունը լիներ շատ եւ առաջնահերթությունը տային բուժանձնակազմին։ Այստեղ միայն մարդասիրական խնդիր չի, կրկնում եմ, սա արտադրական հզորությունների փրկելի փրկիչների առողջությունը ապահովելու, եւ չմոռանանք, որ բժիշկները եթե հիվանդանում են եւ ուշ են դրա մասին տեղեկանում, իրենք իրենցով դառնում են արդեն հնարավոր վարակման աղբյուր, որը եւս չի նպաստելու այս իրավիճակի շտկմանը։ Ես հասկանում եմ, որ սրա մասին խոսելը արդեն ժամանակավրեպ է, երբ որ համավարակը Հայաստանում այս պատկերն է արձանագրում, բայց տեսեք, երբ որ վարչապետը ասում է, որ չափից ավելի շատ ենք վստահել քաղաքացիների գիտակցությունը, ուղղակի ուզում հիշեցնել, մարդիկ միամիտ մնացին տանը, համաձայնելով զրկվել աշխատանքից, եւ ժամանակ տվեցին, որ կառավարությունն ավելի նախապատրաստվի, իբրև առողջապահության կազմակերպիչ եւ այս ոլորտի նախկին ղեկավար, ինչ է կարծում, ինչ այնպես չարվեց, որ այսօր Հայաստանը տարածաշրջանում եւ աշխարհում նաեւ այսպիսի վատ ցուցանիշներ է արձանագրվում։ Հարցը չի կարող լուծվել հուզական դաշտում, թե ինչ այդպես չարվեց եւ առհասարակ այդպես էր, թե այդպես չէր։ Համոզված եմ, որ իրավիճակի շտկումից հետո պետք է հանգամանալի շատ վերլուծություններ լինեն։ Երեք երբ բժշկական համասարանում եւս հերթական հավաքներ այդ հարցը քննարկման առարկա դարձավ, եւ բանաձևը շատ պարզ է, թե ինչու է այս պահին չեն քննարկելու, այս պահին քննարկելու ենք ինչպես ենք դուրս գալի այս իրավիճակից։ Իդեպ այս հարցի վերաբերյալ ես 4-րդ անգամ եթերում, 4 անգամ արդեն խոսացել, սա 5-րդն է ներողություն ելույթ ունենում, եւ ամեն անգամ կոչ եմ անում չվերլուծել անցյալը, որովհետև դա չի լինելու առարկայական եւ վերջնական, եւ կարող է լինել սուբյեկտիվ գնահատականներ, բայց այն, որ դա պետք է հետո վերլուծվի, եւ ես անմաշ չեմ մնալու այդ վերլուծություններին, ես դες կարող եմ միանշանակ ասել։ Շատ լավ։ Հիմա իդեպ հետագայի համար, հետևելով ձեր խորհրդին, առաջ նայել գոնե այս պահին, կոչերից, որոնք հնչում էին տարբեր նաև նախարարությանը, մի կոչել իդեպ հենց վերաբերում էր բժշկական համալսարանին, թախանձագին խնդրանք էր վերաբացել համաճարակաբաններ, վարակաբաններ պատրաստող ֆակուլտետը, համոզված լինելով, որ նախկինում գործող սանիտարա համաճարակաբանը բան համակարգի վերականգնման անհրաժեշտությունը հրամայական է եւ այսօր եւ վաղը։ Չգիտեմ, ծանոթ եք այս խնդրանքին թե ոչ։ Խնդրանքին ոչ թե ծանոթ եմ, այլ կարող եմ ասել, որ այդ պահանջարկը ձևավորվել է դեռևս երբ առաջի հանրապետությունն էր 100 տարի առաջ Հայաստանում։ Պատմական ակնարկներ չեմ ուզում անեմ տարբեր թակավորների, ընդհանուր մինչև 20-րդ դարի սկզբի արդեն առասպելական պատմություններ, թե ինչպես անհրաժեշտությունը ընդգծված մենք զգում էինք այդ ծառայության, եւ 23 թվականից սկսած Հայաստանում ձևավորվել է դեռևս 3 տարեկան էր բժշկական ֆակուլտետը, երբ ձևավորվեց առաջի ծառայությունները։ Իսկ համաճարակաբանության ինստիտուտը, որը որ ձևավորվել էր էպիդեմիոլոգիա ինստիտուտը 30 թվականին, հաջողությամբ գործեց գրեթե մինչև 2017 թիվը։ Եվ ես կարծում եմ, որ մեր երկրում այս հարցը կարևորագույն խնդիրներից մեկն է։ Մենք փակեցինք որոշակի ծառայություններ, ինստիտուտներ, իրանց լիազորությունները թողնելով ազգային ինստիտուտի վրա, առողջապահության, CDC-ի վրա, վերահսկողության այդ կենտրոնի հետ կապված տեսչությանը վերալիազորեցինք, հայտարություններ արեցինք, որ էպիդեմիոլոգիան դա գիտություն չի, այլ վիճակագրությունը, դեկտեմբերին նման հայտարարություն հնչեց։ Բնավ այդպես չէ, սա լրջագույն գիտություն է, եւ
բարի ավանդույթի համաձայն մենք հիշում ենք միայն այն պահին, երբ կարծես թե դուրը ոչ միայն թակում է, այլ արավիրքը լցվել է սենյակ, եւ մենք փորձում ենք վերլուծել ինչու փակեցինք ինստիտուտը, ինչու փակեցինք ֆակուլտետը տարիներ առաջ, ինչու լիազորությունները թողեցինք այս կամ այն կառույցի վրա, որը որ բնավ այդ հարցով չի զբաղվել կամ զբաղվել է շատ թերի, եւ նորից ու նորից կրկնում եմ, օպերատիվ վիճակը լուծելուն պես պետք կլինի հստակ անալիտիկ աշխատանք, թե ինչ է պետք անել, որ այս հարցը մեկընդ միշտ լուծում ստանա, որտեվ պարզ է, որ գլոբալիզացիայի այս ամբողջ գործընթացների հետևանքով եւ տելեկոմունիկացիոն այս հեղափոխության դարաշրջանում սա դրվակային չի լինելու։ Երբեղել չի եղել դրվակային, միշտ եղել են պանդեմիաներ, համաճարակներ, սակայն այս պահին պարզ է, որ սա կարող է դառնալ լրջագույն լծակ տնտեսությունների, քաղաքական որոշումների, սոցիալական կյանքի, մշակույթային եւ մի շարք այլ, այնպես որ այս հարցը պահանջում է ընդհանուր միջև ազգային անվտանգության ուշադրություն գրավելու, ուրեմն առանցքային խնդիր դառնալ։ Օրեր առաջ դուք հանդես եկաք խնդրանքով, որով նշել էիք, որ բժշկական համալսարանը բարետատուն է ներկայացրել անեսթեզիոլոգիա եւ ռեանիմատոլոգիա մասնագիտությունն ընդրած կլինիկական օրդինատորների տվյալները եւ կոչ անելով, որ միանակ COVID-19-ի դեմ պայքարին, աշխատելով այն բուժհաստատություններում, որտեղ կարիքը իրենց ունեն։ Արդյոք վիճակը արդեն կարելի ասել այս չափ օրհասական է, որ դեռ ուսումնառությունը լիովին չավարտած, մարդիկ պետք է գնան հիվանդանոցներ։ Դիտեք, տպավորություն չլինի, որ այդպես պիոներ ճամբարներից հավաքում ենք երեխաներին եւ տանում ենք ռազմաճակատ։ Կլինիկական օրդինատուրան երկրորդ երրորդ տարվա դա արդեն հասուն մասնագետներ են ռեանիմացիայում, որոնք որ ինքնուրույն աշխատում են շտապօգնության մեքենաներում եւ իրենց այսօրվա ներգրավելը այս աշխատանքներին, ես կարծում եմ, այո, օրհասական խնդիր է եւ չեմ անհարմար զգա, նորից եթերում կխնդրեմ մեր երիտասարդ մասնագետներին լծվել այս աշխատանքին եւ առհասարակ կարծում եմ, որ բժիշկների հետ քննարկելիս հարցը չի կարելի կիրառել առանձին վարչարարությունը, եւ պետք է խնդրանքով եւ առանձնահատուկ հարգանքով այս հարցին անդրադառնալ։ Այո, երիտասարդ մասնագետները այսօր շատ մեծ աշխատանք արեցին, նաեւ վոլոնտիորները։ Այստեղ այլ խնդիր կա, որի մասին պետք է խոսենք։ Փակելով այդ ինստիտուտները, նաեւ փակեցինք մեկ, ունենք պրոֆպաթոլոգիայի ինստիտուտ, աշխատանքի եւ գիգիենայի ինստիտուտ, Կոգանի ինստիտուտը, որը որ կարող էր հաշվառել, թե ինչքան կարող է մարդը աշխատել հատուկ զգեստով, ինչքան կարող է նստել, օրինակ, անծանոթ իր համար զգեստը սա դիմակն է, ՍՏՄ-ն սննդի անվտանգության, այսինքն տեսչական մարմինը, որ ստեղծել է այդ գործառույթները, չի իրականացնում։ Ինչքան ժամանակ կարող է աշխատել վիրաբույժը կամ բուժքույրը կամ ռեանիմատոլոգը աշխատել հատուկ զգեստով։ Եվ մենք իրանք չունենք մսխելու այն ռեսուրսը, որովհետև այս պայքարը կարող է տևական լինել, եւ երկու ամիս հետո արդեն մենք տեսնում ենք առողջ, կարծես թե հիվանդությունը չկարողացավ վնասել, մարիաբանական անվտանգությունը ապահովեցինք, բայց հուզական, ֆիզիկական մաշվածությամբ ելեցինք այդ մասնագետներին, կանանց, բուժքույրերին, շտապօգնության վարորդներին։ Նորմատիվ դաշտը պետք էր մշակված լիներ, պետք էր անպայման ռեեստրը պատրաստ լիներ, թե ինչքան բժիշկ ունենք մենք այս պահին, որոնք կարող են լծվել այդ աշխատանքին, եւ հաշվարկ անել, թե ինչքան նաեւ կարող ենք ծավալել մաղճակալներ, որ մենք այսօր չխոսենք համալերի մասին։ Սրանից բխող նոր հետո հայտարարություններ կարող են հնչել ինչպիսի հիվանդներին եւ երբ պետք է իրականացնեն օգնությունը։ Որպես բժիշկ ուզում եմ եթերից ասեմ, որ բոլոր հիվանդներին էլ օգնություն ցուցաբերելու են, կանկախնայինս տեղեր ունենալու ենք, թե չէ, տան պայմաններում, թե հիվանդանոցում, որովհետեւ հիվանդ առանց օգնություն չի մնալու։ Մեր սորտավորման մասին զգուշացումները, որ հնչում էին, ես կարծում եմ, որ բժշկագիտությունը նաև յուրահատուկ տերմինաբանություն է պահանջում։ Ընդրեմ։ Եվ մենք ուսանողներին սովորեցնում ենք այդ եզրույթները ճիշտ գրագետ օգտագործել։ Առանձնահատուկ, երբ խոսում ես բնակչության հետ եւ խոսում ես այն նեղ գիտական կամ կիրառական գիտական դաշտում եզրույթներով, դա կարող է անընկալելի լինի մեր ժողովրդի համար։ Եվ որովիցե սորտավորման մասին, այն էլ խորը սորտավորման մասին ես չեմ խոսալու։ Այո, բժշկության մեջ կա դասակարգում, այո, բժշկության մեջ կան խնդիրներ, առանձնահատուկ ռազմական բժիշկների մոտ։ Եվ առաջին անգամ ես սա տեսել եմ երկրաշարժի ժամանակ, երբ զինվորական բժիշկները փորձում էին դասակարգել ծայրահեղ ծաներ եւ ուրեմն բավարար վիճակի հիվանդներին, եւ օգնությունը ցույց էին տալի առաջերթին
միջին ծանրության հիվանդներին, բայց դա բնավ չէր նշանակում, որ հայտարարում էին, որ ծայրահեղ ծանր հիվանդներին օգնություն չեն ցույց տալու, որովհետև այդ ռեսուրսը չեն ունենալու։ Պարոն Մուրադյան, էլի խոսելով այն մասին, թե ինչ պետք է արվի, այ հնչում են առաջարկել վերագործարկել իշխանության կողմից ընդունած որոշումների արդյունքում օպտիմալացված բժշկական հիմնարկությունները, մասնավորապես Երևանի այդ հակատուբերկուլոզային դիսպանսեր կենտրոնը, որը 48 մահճակալային ֆոնդ ունի, Արմենիկում բժշկական կենտրոնը, որը 52 մահճակալային ֆոնդ ունի, համալրել մահճակալներով Թալինի բժշկական կենտրոնը եւ այլն, որտեղ հնարավոր է, չգիտեմ, սրանք արդյոք դուք իրագործելի առաջարկներ եք համարում այս պայմաններում։ Տեսեք, խոսեցի գլոբալ խնդիրների մասին, որոնք տասնյակ տարիներով մենք կուտակել ենք, որ այսօրվա օրը կարողանանք նաև տեսնել այս իրավիճակը, ինստիտուտների փակման մասին, մասնագետների եւ այլն։ Նաև վերջի քննադատության եւ իրավիճակի վերլուծության հետ կապված։ Սակայն մահճակալների ֆոնդը մենք եւս էլի տասնյակ տարիներով կրճատել ենք, օպտիմալացրել ենք։ Աշխարհը առհասարակ այս հարցին այսօր այլ կերպ է նայում, եւ ես կողմ եմ նրան, որ մենք յուրաքանչյուր պահի պատրաստ լինենք մոդուլային հիվանդանոցներ ծավալելու, քան հիմա վերագործակցենք այդ շենքերը, եթե անգամ հիմա պետք է օպերատիվ որոշում կայացնել եւ նրանք վերագործակցել, դա օրակարգից չի հանելու, որ մենք մոդուլային հիվանդանոցներ պետք է ունենանք, որտեղ կես տարի հետո, մեկ տարի հետո մենք կարող ունենանք նույն խնդիրը, բայց մենք այդքան հնարավորություն չունենք, որ մենք պահենք փաստացի լայնածավալ մահճակալային ֆոնդը եւ այդքան վճարում անենք առողջապահական մեր միջոցներից, եթե վրա հասնի նոր համաճարակները։ Այնուամենայնիվ հենց կառավարությունը, այսինքն պարետատունը խոստովանեց, որ այս պահին իրենց, այսպես ասած, առողջապահական համակարգը այլևս ռեսուրսներ չունի վարակագիրներին հիվանդանոցային պայմաններում պահելու համար, եւ նրանց ուղղորդում են տանը ստանալու առաջնային օգնության պոլիկլինիկաների միջոցով հսկողությունը, եւ եթե բուժման կարիքը իրականացնելու համար, կարծում եք արդյոք, որ պոլիկլինիկաները պատրաստ են այդ բեռը կրելու իրենց վրա, հաշվի առնելով, թե այս օրերին այդ բուժումը ստացող մարդկանցից որքան բողոքներ ենք լսում, ես կարող էի անգամ մի քանիսը այստեղ մեջ բերել։ Կարծում եմ, որ այդ աշխատանքները տնային պայմաններում պետք է ավելի խորը, ուրեմն, պատրաստված լինեին, եւ պոլիկլինիկական ծառայությունը պետք է վերապատրաստված լիներ, այսինքն մենք ունենք այդ ժամանակը դիվերսիֆիկացիա անենք մեր մասնագետներին, որ կարողանային տան պայմաններում ասիմպտոմ հիվանդներին եւ թեթեւ ընթացքները կարողանային վարել։ Այս պահին էլ սա սուր անհրաժեշտություն։ Ներողություն եմ խնդրում մի պահ ընդհատելու համար, ուղղակի հիշեցնեմ, որ 3 պարետատան ասուլիսում ազդարարվեց, որ միայն այսօր պետք է լիներ կորոնավիրուսի տնային բուժման ուղեցույց պոլիկլինիկայի բժիշկների համար, մինչդեռ արդեն վաղուց են այդ մարդիկ։ Խնդրեմ, շարունակեք։ Որը եւս վկայում է, որ մենք պետք է դա անենք վաղուց, եւ այդ սցենարները, որոնք պետք է պատրաստված լինեին, նաեւ պետք է պատրաստված լինեին համապատասխան մեթոդական ձեռնարկները, թերեւս Մարտի 15-ին ես եթերում հայտարարեցի, որ պետք չի, որ բոլոր հիվանդները լինեն ստացիոնար պայմաններում, անգամ եթե իրենց մոտ COVID-ը ախտորոշվել, որտեղ ասիմպտոմ ձևերը եւ թեթեւ ձևերը նրանք աննկատ այնքան աննկատ են անցնում, որ մինչեւ այսօր մենք հայտարարը չունենք, թե որն է քանակությունը իրական հիվանդների հանրապետությունում, եւ այդ ահասարսուռ թվերը մահացության կարծես թե մտահոգում են, բայց երբ որ տեսնենք, թե իրական հիվանդների թիվ ինչքան է, մահացության տոկոս անհամատ ավելի փոքր կարող է ստացվել։ Խնդիրն այնանում է, որ պոլիկլինիկական բժիշկները պետք է կարողանային արդեն ձևավորել, եւ համոզված եմ, առանձին դեպքերում դա արդյունավետ է, բայց չեմ բացառում, որ կան նաեւ բաց թողումներ այս հարցում, երբ որ հիվանդը, որը որ տան պայմաններում մնում է, թեթեւ վիճակի, երբ որ նա անցնում է միջին ծանրության, արդեն այդ տրանսֆորմացիայի շրջանը մենք բաց ենք թողում, եւ արդեն ունենում ենք եւս մեկ պացիենտ, մեկ հիվանդ արդեն հիվանդանոցային պայմանների համար, իսկ եթե ավելի ծանր վիճակում արդեն վերակենդանացման բաժանմունքի համար, որը ինքնին արդեն ծանրացնում է եւ առողջապահական խնդիրները եւ ծախսերը եւ ռեսուրսները, եւ վերում է իհարկե առաջնահերթ այս հիվանդի առողջությանը, որը համար մեկ խնդիրն է։ Պարոն Մուրադյան, իսկ արդյոք վարակակիրների թվի այսչափ աճը նաև մարդկանց տուն ուղարկելու հետևանքը չի, որովհետև բացառված չի, որ իրանք ուղղակի վարակել են, այսպես ասած, իրենց մերձավորներին գտնելով տանը։ Առհասարակ ինֆեկցիոն հիվանդությունների
սկզբունքներից մեկը դեռ ուսանող տարիներից դա ապակենտրոնացումն էր։ Հասկանալի է, որ ապակենտրոնացումը դա չի նշանակում տարածվածությունը ավելացնել։ Դա նշանակում է սոցիալական կուլտուրա, եթե կա խնդիր, անգամ եթե այդ խնդիրը պարզ հարբուխի հետ է կապված, դիմակ կրել է, եթե տեսնում եք, նոր-նոր մտնում է մեր մոտ որպես կենցաղային կուլտուրայի մի մաս, բայց տարիներ շարունակ դուք տեսել եք բաց դեմքեր, տեսել եք դիմակի բացակայություն, անգամ երբ որ ամբողջ դեմքը ծորում էր եւ բարձր ջերմություն ուներ եւ համարում են, որ պետք է աշխատանքի գնան եւ շփվեն եւ իրենք չէ որ պետք է այդ պատասխանատվությունը կրեն, այդպես չի կարող շարունակվել։ Ամեն մարդ պետք է հասկանա, որ ինքը ունի շրջապատի նկատմամբ իր աերոզոլները, ասենց ասեմ, մոտավորապես 2.5-3 մետր տարածության վրա կարող են տարածվել։ Եվ պատասխանատվությունը ամբողջովին իրենն է։ Երբ դիմակից հարցնում եք, ինձ համար դիմակը իմ զգեստի մի մասն է, ես դիմակով մեծացել եմ, կարող եմ ասել, վիրաբույժ եմ։ Ես չեմ նեղվում դիմակի առկայությունից, բայց իհարկե ժողովրդի համար սա չի կարող դառնալ սովորական մի երևույթ, եւ դիմակ հակնելը արդեն սկսել են համեմատել, որ մարդկանց լրացնելու միջոցը, դիմակ հակնելը դա տարբեր տեսակի առասպելական, ուրեմն ինչ որ երևույթներ են ասում, միջդեռ դիմակ հակնելը դա սոցիալական կուլտուրայի տար է, որը պետք է մենք կիրառենք, երբ որ ունենք ինֆեկցիոն խնդիր եւ պետք է ինքնամեկուսանանք, այնպես որ ապակենտրոնացնել ինքնամեկուսացման սկզբունքով սոցիալական կուլտուրայի տար կիրառելով, սա ընդունելի է եւ անհրաժեշտ է։ Հաշվի առնելով, որ բոլորս արդեն երևի տեսանք, որ մենք սոցիալական շատ ցածր կուլտուրա ունենք այս իմաստով, եւ այն լուծումը դրա դեմ պայքարի, որ վերջին օրերին որթե գրվել է, երբ որ մարդկանց կամ այդ խմբավորումների, որոնք նկարներ են լուսան հրապարակվում եւ այդ միջոցով է փորձվում լուծել խնդիրը, որքանով եք դուք ճիշտ համարում, արդյոք կարող է սա խնդրի լուծում լինել։ Դիմակ կրել էի նկատի ունեմ։ Ոչ, նկատի ունեմ այն, որ հիմա որ տեսնում եմ, որ ինչ որ ընդհատակյա հարսանիքներ, տարբեր արարողություններ են անցկացվում եւ դրանց այդ նկարները հրապարակվում են, արդարացված են այդ լուծումները ձեզ, թե ոչ։ Ես կարծում եմ, որ եթե բնակչությունը չի կարողանում ինքնակազմակերպվել, պետական ամբողջ ապարատը կոչված է ոչ միայն նրա համար, որ ունենա պետական չինովնիկներ, ունենա ուժային կառույցներ, այլ որ այդ հասարակության մեջ կարողանա այնպիսի կանոնակարգ ձևավորի, որը թույլ կտա բոլորին ունենալ հավասար իրավունքներ եւ որոշ պարտականություններ։ Եվ իմ իրավունքն է առողջ մնալը, անկամ եթե իմ դիմացինը կամ ինձ հետ շփվողը կամ ուղղակի շփվողը, բայց իմ տարածության մեջ մտնողը, 2 մետրանոց տարածության մեջ մտնողը պաշտպանի ինձ իր կեցվածքով, եւ սա համար, եթե նա չի դրսեւորում սոցիալական պատասխանատու կեցվածք, իհարկե պետությունը պետք է կիրառի իր ամբողջ գործիքակազմը, թեթև քայլերից ինչև ամենախիստը։ Ավաղ մենք գնում ենք դեպի ամենախիստը, սա նշանակում է, որ թեթև քայլերը մեզ համար դեռևս անհասկանալի են։ Հետաքրքիրն այն է, որ այս սրա վերաբերյալ ենք մենք հանդիտակասական ուղերձներ ստանում, եւ քանի որ բժշկի հետ եմ ուզում խոսել, ուզում եմ հակադիր մեջ վերեմ էլի բժշկի տեսակետ, եթե կարելի անունով ասեմ, դա բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Եվրոպայի սրտաբաների միության անդամ Արմեն Աստվածատրյաններ, որը հարցազրույցում լրագրողի հարցին, թե ձեզ իբրև բժշկի չի հուսահատեցնում այն, որ մարդիկ թափվել են փողոցներ, սրճարաններ, ասել էր բոլորովին հիվանդությունը ունի 2%-անոց մահացություն, իսկ երբ մարդիկ 3 ամիս չեն աշխատում, մենք ունենում ենք շատ ավելի բարձր մահացության ցուցանիշ, հիպերտոնիկների քանակն է շատացել, շաքարային դիաբետի կրիզները, ֆսիխոզները, ինքնասպանությունները եւ այլն եւ այլն եւ այլն։ Չգիտեմ, այս ամենի մեջ բժիշկների դերակատարությունը, տեսնում եք, մեկ այլ բժիշկ էլ խոսեց, որ դիմակ մի կրեք եւ այլն, ինչպես է գնահատում։ Ես կարծում եմ, որ առհասարակ այդ նյութը մայրի վերաբերյալ պահանջում է շատ խոեմ եւ շատ նուրբ բնութագիր ունեցող ելույթներ, եւ ընդամենը 2%, ես կարծում եմ, որ պետք է մի փոքր ավելի զգուշ լինել, իհարկե կարող է նկատի ունենալ, որ 98%-ը բուժվում են եւ շատ հիվանդություններ կան, ես էլ ինքս իմ ելույթներում բարբերաբար սա օգտագործում եմ, որ մենք խոսում ենք 98%-անոց բուժվող հիվանդության մասին, երբ ուզում եմ ոգևորեմ մեր ժողովրդին, որ մի վախեցեք, սա սարսափ առաջացնող վիճակ չի մեր երկրում, եւ մենք ամենը անելու ենք, որ դուք ապակինվեք, սակայն չեմ կարծում, որ նման կերպ ոգևորելը մարդկանց, որ կարող եք հանգիստ շփվել առանց դիմակի նման իրավիճակում, երբ մոլեգնում է այս, ուրեմն, COVID-ը երկրում, պետք է բժիշկի կողմից հնչեցվի ինել եթերում։ Չեմ ցույցում իմ գործընկերոջ հետ այս մահացության համար, հո երկրագունդը չեն կանգնեցնելու։
Ամենայն հարգանքով գործընկերոջ նկատմամբ կարծում եմ, որ բժշկությունը պահանջում է ցինիզմի բացակայություն, ինչքան էլ որ մեզ շատ անգամ բժիշկներից չմեղադրեն, որ ձեր ներքին քննարկումները մոտիկ են, մոտենում են այդ շեմին, բայց այնուամենայնիվ երբեք չեմ ընկալել եւ թույլ չեմ տվել թե իմ շրջապատում, թե ուսանողներին առավելևս ցինիկաբար գնահատականներ տալ մահվան վերաբերյալ կամ ծայրահեղ ծանր հիվանդներին քննարկելիս։ Ես կուզենայի խոսել այն մասին, որ չնայած այս բոլոր պարզաբանումներին, որ հնչում են, էլի մարդիկ շարունակում են չհավատալ այս վարակի գոյությանը, էլի ինչ-որ դավադրության տեսություններ են մեջտեղ բերում, որ բանը չիպավորում են, օրինակ այդ ընտանեկան բժիշկների հայկական ասոցիացիայի նախագահն էր ասել, որ ասում է ինֆեկցիոն հիվանդանոցում պացիենտների քթից ու կոկորտից փայտիկով քսուկ են վերցում, ասում են իզնի շվերսն է, կոկորտից մեջ չի պետք դնում, ինչ որ աբսուրդի չի հասնում այս ամենը։ Ափսոսում եմ իհարկե, որ գործընկերոջ կարծիք եք մեջ բերում եւ չիպավորման ինչ որ հակահիգենիկ գիտության տեսանկյունից չակերտավոր քննարկում ենք այդ հարցի վերաբերյալ։ Ես առանցակ պատվաստումների վերաբերյալ ուզում եմ ասել, որովհետեւ այս հարցը հիմնականում հակապատվաստումների այդ շարժումն է առաջ տանում։ Եվ պատվաստումները դա մարդկության լրջագույն ձեռքբերումներից մեկն է։ Պատվաստումները թույլ տվեցին, որ մենք թոքաբորբը, մենք ինֆեկցիոն հիվանդությունները չհամարենք մահացու հիվանդություն, եւ կյանքի տևողությունը 100 տարիների ընթացքում կրկնապատկվեց, 40 տարեկանից դարավ 80։ Վերջի 100 տարիներ երբևէ մարդկությունը չի ունեցել կրկնապատկելու հնարավորություն, մինչև ինֆեկցիոն հիվանդությունների հաղթարում։ Մեր երկրում մինչև 1% էր մահացությունը ինֆեկցիոն հիվանդություններից, որը լրջագույն ձեռբերումներից էր, եւ 20-ականներին, երբ որ մեր ականավոր գործիչները հաղթահարեցին բնական ծաղիկը, դիֆթերիան, եւ արդեն 70-ականներից դադարեցրեցին պատվաստումները, եւս սխալ էր, որովհետեւ տպավորությունը, որ բնական ծաղիկը եթե չկա, այլ ինչի՞ պատվաստում բնական ծաղիկի հետ կապված։ Սակայն տոտալիտար պետությունում այդ հարցը շատ պարզ է լուծում առանց քննարկումների, ոնց որ յոդով հագեցնելը աղը, աղի յոդացումը։ Հիմա այս հարցերը, երբ որ հանվում են քննարկման, կարծում եմ, որ պետք է անպայման հասարակության կողմից ընկալելի դառնա, եւ երևացող մարդիկ, հեղինակավոր մարդիկ պետք է իրենց հաշվետու լինեն ամեն իրենց խոսքի համար այս հարցում։ Եթե իրենք խորը չեն տիրապետում այս հարցերին, խորը չեն վերլուծությունները լսել, ստացել, ուղղակի ժողովրդին իրենց հեղինակությունով հանդերձ նման բան ասելը, կարծում եմ, որ հաստատ չի նպաստելու այս ժողովրդի առողջական ցուցանիշների բարելավմանը։ Բարոյան, վերջին հարցը, ես հասկանում եմ, որ դուք այս պայմաններում փորձում եք ընդհանրապես չքննադատել առողջապահության ներկայացուցիչը, բայց այնուամենայնիվ, ինչպես է այդպես ստացվել, որ թեև նշվում է, որ մեր հակահամաճարակային համակարգը շատ ավելի լավ վիճակում է, քան Վրաստանում է, մենք տեսնում ենք պատկեր, երբ որ Վրաստանն է հիմա խոսում մեզ օգնություն ցուցաբերելու մասին, եւ ինչ էս վերջին օրերին բարեբախտաբար տեղի ունենում, եւ նաեւ մի հարց էլ հավելեմ, երբ որ քննադատություն էր հնչում, շատ անգամ հակադարձ փաստարկ է հնչում, որ խոսում են մարդիկ, ում ժամանակ եղել է այդ խոզի գրիպը H1N1-ը եւ այդքան մահեր են եղել, իսկ դա հենց ձեր պաշտոնավարման շրջանն է պարոն Մուրադյան։ Այդքանի նկատի ունեք 19 դեպքի վերաբերյալ է խոսքը։ Ես շատ ծանր եմ տանում, անկամ եթե լիներ մեկ դեպք, եւ պատասխանատվություն զգում եմ եւ կրում եմ, եւ չեմ կարծում, որ որևիցե մեկը երաշխավորված է, որ իր պաշտոնավարման ընթացքում չի լինի համաճարակներ, այն էլ բերովի դեպքեր, եւ կարող է խուսափել նման արավիրքից։ Ինչ վերաբերվում է H1N1-ին եւ այդ 19 դեպքերին, որոնք որ եղան 16 թվականի հունվարին, մեզ հաջողվեց շատ արագ, առանց ավելորդ լարվածություն առաջացնելու, միայն դպրոցները փակելով 3 շաբաթվա ընթացքում, որովից այլ բան չփակեցին, ուղղակի կարողացանք անվճար ապահովել Տամիֆլուն երկրում, կարողացանք մի շարք գործողություններ եւս կազմակերպել, շատ սերտորեն աշխատելով մեր գործընկերների հետ Վրաստանից, որի մասին խոսում եք, եւ իրար կարողանում էինք բարեկամական կապերի շրջանակներում օգնության ձեռք մեկնել, ասեմ ձեզ, որ մեկ ամիս այդ H1N1-ի բռնկումից հետո Վրաստանի նախարարը, ինչպես նաև Ռուսաստանի, Իրանի, Տաջիկստանի, Ղազախստանի եւ Բելարուսի հավաքվեցին Երևանում քննարկելու ստեղծված իրավիճակից դուրս գալու եղանակներ, առանց որովիցե օրացույցային իվենթի շատ բարեկամական եւ բարերարական փող շահավետ գործակցության հիմքերի վրա էր ամենը դրված։ Ինչ վերաբերում է այս թվերին, ես չեմ կարծում, որ
քննադատությունից դուրս է մնացեք, այլ ես փորձում եմ չքննադատել։ Հակառակ ասեմ ձեզ, ես փորձում եմ այս պահին պիտանի լինել համակարգին, ժողովրդին։ Իսկ քննադատելու ժամանակը, երբ որ գա, հավատացնում եմ, ինձանից ավելի խիստ քննադատ դժվար կարողանա հրավիրել ձեր տաղավար։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էինք Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր, առողջապահության նախկին նախարար Արմեն Մուրադյանին։ Զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։